Անցած օրվա ընթացքում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 523 նոր դեպք, 515 մարդ առողջացել է։ Այսպիսով Հայաստանում մարտի 1-ից ի վեր գրանցված դեպքերը հասնում են 26065-ի։ Մահվան նոր դեպքերը 10-ն են, նրանցից ամենաերիտասարդը 62-ամյակին։ Բոլոր մահացածները ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ, մինչև օրս կորոնավիրուսից Հայաստանում 453 մարդ է մահացել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան այսօր ճեպազրույցում հայտարարեց, դեռևս չի հաջողվում լուծել ռազմավարական կարևորագույն խնդիրը, այն է ապրել կորոնավիրուսի հետ։ Հունիսին մենք նախորդ տարվա հունիսի համեմատ ունեցել ենք մոտավորապես 30%-ով ավելի շատ մահացություն։ Իհարկե այս մահացությունների, այս վիճակագրության փոփոխությունը ոչ ամբողջությամբ է կապված կորոնավիրուսի հետ, բայց իհարկե կորոնավիրուսի ընթացիկ վիճակը էականորեն նպաստում է այդ գործոնին։ Մեզնից յուրաքանչյուրը այդ մահվան վիճակագրությունը կարող է նվազեցնել ինքը չվարակվելով և ուրիշներին չվարակելով, ինչքան էլ դա դժվար է, և սրա համար պետք է պահպանել համաճարակային կանոնները։ Կառավարությունը հույսը միայն քաղաքացիների սոցիալական պատասխանատվության վրա չի դրել և վարչական միջոցներ է կիրառում, նկատեց Փաշինյանը։ Միայն 3-6000-ից ավելի քաղաքացի է տուգանվել, նրանցից ավելի քան 2000-ը դիմակ չկրելու համար։ 431 արձանագրություն է կազմվել հասարակական տրանսպորտում կանոններ չպահպանելու պատճառով։ Մենք շարունակում ենք հիմնական շեշտը դնել մեզնից յուրաքանչյուրի անհատական վարկագծի փոփոխությանը, որովհետև ինչպես նախկինում ցույց եմ տվել, դա է այն ճանապարհը, որով մենք կորոնավիրուսի համաճարակը կհաղթահարենք նվազագույն տնտեսական կորուստները։ Վաղվանից սկսվում են բուհական ընդունելության քննությունները, ասուլիսին ներկա կրթության և գիտության նախարար Արայիկ Հարությունյանը հորդորեց չուղեկցել դիմորդներին ու բացառել կուտակումները քննական տեղամասերում։ Հագեցված օրը լինելու ամսի 6-ը, երբ ամենաշատ դիմորդներն են մասնակցելու, և այս ճեպազրույցին իմ մասնակցության հիմնական նպատակը այն է, որ մենք դիմենք ծնողներին և խնդրենք ոչ միայն ծնողներին, մեր դիմորդների բոլոր ուղեկցողներին, որ հնարավորինս զերծ մնան ավանդական այդ հավաքներից քննական կենտրոնի մոտ։ Հայաստանում արտադրվող կորոնավիրուսի թեստերը ապահովում են բարձր ճշտություն և առաջիկայում դրանք կմատակարարվեն նախարարությանը։ Այս մասին տեղեկացրեց մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի տնօրեն Արսեն Առաքելյանը։ Ներկայումս մենք պլանավորում ենք արտադրել այնքան տեստեր, որոնք որ կբավարարեն Հայաստանում տեստավորման օրական պահանջարկը, մոտապես 2-ից 2500։ Փաշինյանը դարձյալ անդրադարձավ հարցին, թե ինչու վարակի տարածման սկզբում առողջապահության նախարարը հայտարարեց, թե դիմակը կորոնավիրուսից չի պաշտպանում։ Փաշինյանը նկատեց Արսեն Թորոսյանը, հետևել է առողջապահության համաշխարհային կազմակերպության ցուցումներին, բացի այդ չթաքցրեց վարակի տարածման սկզբնական փուլում դիմակների դեֆիցիտ կար։ Երբ որ մենք ասում ենք, ժողովուրդ ջան, դիմակ կրեք, իսկ խանութներում և բանում դեղատներում դիմակ չկա, դեռ խարճի առաջանում, այդ ինչ կոճա, կամ երբ որ չկա դիմակ ֆիզիկապես, դրա համար պետք է նաև դիմակների սպառումը զսպել, որպեսզի գոնե հիվանդանոցներում բժիշկները կարողանան դիմակ ունենալ։ Ինչու կառավարությունը կից մասնագիտական խումբ չի ստեղծվում կորոնավիրուսի հետ կապված հարցերը քննարկելու համար։ Այս հարցին էլի պատասխան Փաշինյանը վստահություն հայտնեց, այսպես թե այնպես բոլոր մասնագետները ներգրաված են, իսկ կորոնավիրուսին վերաբերող ինֆորմացիան ամբողջ աշխարհում շատ բաց քննարկվում է։ Ասում են, որ տարբեր կարծիքներ ունեցող մասնագետների լսենք։ Այդ մասնագետներ կամ միջև հիմա ասում են, կորոնավիրուսը սուտ է, չկա տենց բան, էլ լսենք։ Լսենք, մարդիկ շարունակեն մահանալ, ասում են դիմակ մի կրեք։ Վարչապետը տեղեկացրեց նաև, որ վաղը կորոնավիրուսով հիվանդ քաղաքացիներին սպասարկելու համար կբացվի Սպիտակի բժշկական կենտրոնը 100 մահճակալով։ Սպասվում է նաև Մարտունիում 50 մահճակալի սպասարկում և 60 մահճակալ էլ կավելացվի Մեդլայն բժշկական կենտրոնում։ Կորոնավիրուսից այս պահին փաստացի բուժվում է 10900 մարդ։ Ինչպես առողջապահության նախարարի մամուլի խոսնակը Ազատությանը փոխանցեց, այսօր հոսպիտալացման էր սպասում 164 մարդ։ Իրենք շատ անհապաղ
հոսպիտալացման պացիենտներ չեն, եթե նրանք իրենց սատուրացիան, հա, որտեղ հիմնականում դրանով որոշվում, բայց ամեն դեպքում կա ցուցումը իրենց հոսպիտալացնելու եւ մինչեւ արդեն օրվա ավար տեսքիվը արդեն կավարտվի, գործընթաց կշարունակվի, վաղը կունենանք արդեն նոր պացիենտներ եւ այդպես շարունակ։ Բոլոր հիվանդները, ովքեր որ կարիք ունեն հոսպիտալացման, իրենք հոսպիտալացվում են։ Եվ եթե տանը կան ախտանշաններ, մարդը ինքը պետք է իր պոլիկլինիկային տեղեկացնի դրա մասին, կազմակերպի թեստավորումը, ըստ այդմ արդեն հոսպիտալացում, այսինքն նաև այդ կարգը պետք է պահպանեն։ Եթե տնային բուժումը նոր ներեր դրվել մայիսի 21-ից, այդ ժամանակ բնականաբար որոշակի խնդիրներ առաջանում էին, քանի որ քաղաքականությունը փոխվել ամեն ինչ նորեր եւ այլն, բայց նա արդեն պոլիկլինիկաներն են այդ հոսքի մեջ մտել եւ արդեն կարելի ասել կառավարելի է, իհարկե լինում են ինդիվիդուալ դեպքեր, որոնք խնդիրներ են առաջանում, ենք փորձում դրանք առաջ կարգավորել։